Շիրակի մարզի ֆերմերների համար օրերս հետաքրքիր առաջարկեր ներկայացրել ագրարագյուղացիական միավորում հասարակական գազմակերպության նախագահ Հրաչ Բերբերյանը, ում ջանքերով Հայաստանը, որտեղ կարտոֆիլը կարելի է ասել երկրորդ հացն է, ներմուծող երկրից վերածվեց կարտոֆիլ արտահանող երկրի։ Բերբերյանը ֆերմերներին ծանոթացրեց նաև հոլանդական կարտոֆիլի սերմեր արտադրող խոշոր ընկերության փոխտնօրեն Փոսման Փիթի հետ։ Վերջինս ֆերմերներին ներկայացրեց կարտոֆիլի նոր սերմեր, որոնք համապատասխանում են հայաստանյան կլիմայական պայմաններին։ Ըստ Փոսման Փիթի, նոր սորտը բուծելու համար տարիներ են պահանջվել։ Պարարտանյութը դառնա մատչելի։ Միջնորդներ չլինեն գյուղացի արտադրողի մեջ։ Կհասնենք դրան, ուրեմն կունենանք մեծ հաջողություն։ Հիմա խոսքը կտամ պարոն քանին, հավատացեք շատ դուրս է, միգուցե եւ երկու ամսից մեկ արդեն Շիրակի գոտում 1-2 խանութներ ունենան գործող։ Եվ դրանով գնահատի իրանց որակը, իրենք ինչ կան, չինականներ որակ ունեին, գերմանականներ որակ ունեին, բայց այսօր մեզ համար դա մնացել պարսկական թուրաքիմիկատները, որը համարը քիչ են օգտագործում։ Միգուցե այս ճանապարհով հասնել մի բանի, որ կարողանանք մեր ֆերմերներին օգտակար լինել։ Ինչի՞ չէ, երկու խանութ կարելի է բացել, մեկը ազատանը, մեկը Գյումրիում։ Այսինքն հասկանանք, այսօր մենք գյուղացուն սրանով կգրավենք, որակը կապահովենք, գյուղացին կհավատա մեզ, ուրեմն կունենանք հաջողություն։ Հայաստանի Հանրապետության Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի բուսասանիտարական վարչության պետ Արթուր Նիկոյանն էլ շեշտեց, թե ինչպես ագրարագյուղացիական միավորում հասարակական գազմակերպության նախագահ Հրաշ Բերբերյանի ջանքերով Հայաստանը կարտոֆիլ ներմուծող երկրից վերածվեց կարտոֆիլ արտադրող և արտահանող երկրի։ Ֆերմերների և մասնակիցների փոխշահավետ և արդյունավետ հանդիպման ընթացքում Հրաշ Բերբերյանը մանրամասն ներկայացրել է կարտոֆիլագործության ասպարեզում հերթական նվաճումները, նոր առաջարկներ և գյուղատնտեսության զարգացման հստակ ծրագրեր։ Հայաստանը մշտապես շահագրգռված է կարտոֆիլի նոր և ժամանակակից սորտեր ներմուծելու հարցում։ Այդ իսկ պատճառով, հաշվի առնելով դեղի կլիման, անհրաժեշտություն կա նոր սորտերի արդյունավետության փորձարկումներ իրականացնելու, տնտեսական շահութաբերությունը հասկանալու համար։ Բացի այդ, Հրաշ Բերբերյանը կարևոր համարեց ոլորտի շրջանակներում հայ-իրանական համագործակցության ամրապնդման ուղղված քայլերը։ Հասանք ինքնաբավության և դարձանք արտահանող երկիր։ Հիմա լավ գիտեք, որ բավականին մեծ քանակությամբ կարտոֆիլ արտահանում ենք, ու դրա մեջ իր մեծ կարևոր դերն ունի պարոն Բերբերյանը, որի համար շնորհակալություն ենք հայտնում, որտեղ լինելով ագրարագյուղացական միավորման նախագահ հատուկ ուշադրություն է դարձնում կարտոֆիլագործությանը։ Ինչի համար? Առաջին հերթին մենք բոլորս գիտենք, որ մենք շատ կարտոֆիլ ուտող ազգ ենք։ Մեր համար, ոնց որ ասում ենք, կարտոֆիլը դա երկրորդ հացն է։ Երկրորդը, ինքը աճում է Հայաստանի բոլոր բնակլիմական պայմաններում։ Երրորդը, մեր մոտ կարտոֆիլի առումով բավականին լավ բուսասանիտարական իրավիճակ է, և մենք չունենք այդպիսի լուրջ հիվանդություններ, վնասատուներ, կարանցին, որոնք որ անհնարին կդարձներ կարտոֆիլագործությունը։ Ուզում եմ նաև մեր հյուրի ասացից մի երկու բան կոմենտ անեմ, այդ թարգմանեք արդեն։ Մենք ողջունում ենք իրենց ներկայությունը մեր երկրում, մենք մշտապես շահագրգռված ենք, որ նոր և ժամանակակից սորտեր ներմուծենք։ We have our own breeding station to develop new varieties. It takes us more than 10 years to develop a good variety. And some examples are now on the table. Եվ մենք նաև սեր մարդադրող, սերմ ստացող ուծող կազմակերպություն ենք, և գրեթե 10 տարի է պահանջվել, որպեսզի ստանանք այն սորտերը, որոնք սեղանին են։ And the climate is really changing, so the varieties need to be more resistant against dry weather, hot conditions. Եվ քանի որ եղանակը մենք գիտենք կլիման անընդհատ փոփոխվում է, մենք էլ պետք է աշխատենք, որ ստանանք այնպիսի տեսակներ, որոնք հարմար լինեն կլիմայական փոփոխություններին, մի տեղ ավելի շոգ է, մի տեղ ավելի չոր է, և մենք էլ աշխատում ենք այդ ուղղությամբ, որ ստանանք կլիմային համապատասխան տեսակներ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր,